Բացահայտվել է նոր սարսափելի մի շարք փաստեր պատերազմի մասին, որը ցնցել է ամբողջ հանրությանը։ Ստացվել է մի բան, որ պատերազմի ընթացքում որոշ ուժերի կողմից դրվել է խնդիր շուտ ապույտ չեզոքացնել այն ուժերի, որոնք կարող են խանգարել Հայաստանի պարտությանը և որոնք կարող են խանգարել Ադրբեջանի գործողություններին, որ Ադրբեջանը մի շարք տարածքներ չկարողանա վերցնի։ Նախ և առաջ ստացվում է մի բան, որ հստակ տարածքներ են եղել, որոնք արդեն իսկ Ադրբեջանին պետք է հանձնվեին առանց կռվի, եւ եղել են մարդիկ, ովքեր ապահովել են այդ հանձնումը, այսինքն զորքին խափելով, սուտ հրամաններ տալով, համոզելով դուրս են բերել այդ տարածքներից, եւ այդտեղ զորքի դուրս բերումից հետո արդեն եկել են ադրբեջանցիները ու գրավել ամբողջ տարածքները։ Սա ոչ թե 1-2, այլ շատ տարածքների մասին է խոսում, եւ ցավոք սրտի այս բոլոր խոսակցությունները տանում են այն մարդիկ, ովքեր որ եղել են պատերազմի ընթացքում որպես կամավոր, իրենց աչքով են տեսել իրավիճակը, բարձրաձայն խոսում են այս ամենի մասին, բայց իրավապահ մարմինները լռում են, չկա հարուցված քրեական գործ, չկա նոր բացահայտում, եւ ստացվում է մի բան, որ այնքան խուճուճ են աշխատել, այնքան պլանավորված են աշխատել, որ կարողացել են խճճել իրավապահ համակարգի։ Ստացվում է մի բան, որ պատերազմի առաջին օրերի դրված է եղել խնդիր մի շարք մարդկանց հրատա շարքից հանել։ Այդ մարդկանցից են օրինակ Ջալալ Հարությունյանը եւ Սասուն Միքայելյանը, մարդիկ, ովքեր պատերազմի առաջին օրերի, որոնք կարևոր դեր էին խաղում այդ պատերազմի համար, չեզոքացվեցին։ Սասուն Միքայելյանը բարեբախտաբար այդքան ծանր վնասվածք չէր ստացել, բայց Ջալալ Հարությունյանի կյանքը հրաշքով է փրկվել, երբ բացահայտվի, թե ներսում ինչ է կատարվել, երբ բացահայտվի, թե Ղարաբաղում ովքեր են այնպիսի ամաններ տվել, որոնց պատճառով կրել ենք պարտություն եւ տվել ենք մեծ թվով զոհեր, ապա շոկային է լինելու հանրության համար այդ բոլոր բացահայտումները եւ անունները։ Անունները հստակ բոլորին էլ պարզ են եւ գաղտնի չեն։ Այն մարդիկ, ովքեր որ դեռևս ամենասկզբից եւ երբ Փաշինյանը նստել էր ղեկավարության, անընդհատ շեշտում էին, որ պատերազմ է լինելու եւ հողեր են տալու, ըստ իրենց Նիկոլներ հողեր տալու, 2 տարի առաջ Նիկոլին մեղադրում էին հող տալու մեջ։ Այս մարդիկ ուրեմն գիտեին, այս մարդիկ ուրեմն Ադրբեջանի հետ կապ ունեն, եւ այս մարդիկ են, որ Հայաստանի Հանրապետությունում զբաղված են լրտեսությամբ եւ պետք է դատվեն, եւ այս մարդիկ ներկայացնում են որոշ կուսակցություններ, այդ կուսակցությունները պետք է արգելվեն Հայաստանի Հանրապետությունում, նրանց գործնեությունը պետք է այլևս չլինի։ Հայաստանի Հանրապետությունը թալանած մաֆիան նաեւ հանձնեց ողջ տարածքները, տարածքները հանձնելու համար, ինչպես այսօր տեսնում ենք, ոչ միայն բանակցել են ադրբեջանցիների հետ, այլ նաև բանակցել են ռուսների հետ։ Նախ եւ առաջ այն հանգամանքը, որ պատերազմի թեժ կետերում, որտեղ հայ զինվորները գործողություններ են ծավալել, ինչ գործ ուներ օտար ազգի լրագրողը, երբ Ադրբեջանում անգամ ադրբեջանցի լրագրողներին թույլ չէին տալիս, որպիսի մոտենան դիրքերին, եւ ընդհանրապես Ադրբեջանը պատերազմի սկզբից մինչեւ վերջ որևէ ռազմական ինֆորմացիա հրապարակային չի դարձրել, անգամ զոհերի անուններ չեն ասել, զոհերի թվեր չեն ասել, միայն ասել են, որ այս տարածքները վերցրեցինք եւ հրապարակել են տեսայնութեր, թե ինչպես են պայթեցնում հայկական զինտեխնիկաները եւ գրավում տարածքները, մտնում քաղաքներ ու գյուղեր։ Միայն հաղթականն են ադրբեջանցիները ներկայացրել, իսկ երբ Հայաստանում ամենօր տարածվում էր զոհերի մասին լուրեր, երբ օրեկան մենք ունենում էինք 50 զոհ, սա արդեն սարսափելի էր դառնում, սա արդեն դարձավ պարտության պատճառ։ Ինֆորմացիան շատ բաց էր Հայաստանի Հանրապետությունում, ինչու՞ չէ նաև լրտեսներով լի, հարուցվեց նաև քրեական գործեր լրտեսության մեղադրանքով, եւ այդ բոլոր լրտեսությունների պատճառած վնասը եղել է զինվորների խլված կյանքերը։ Սասուն Միքայելյանը եւս այս ծրագրի մեջ էր, որ նա պետք է դուրս գա խաղից։ Նա կամավորագրվել էր երկրապահ միության կողմից որպես երկրապահ միության նախագահ, հավաքել էր մեծ ջոկատ, փորձառուների ջոկատ, եւ նրա ջոկատը լուրջ գործողությունների մեջ էր շատ հեշ կետերում։ Հաշվի առնելով, որ Սասուն Միքայելյանը նաև իշխանական պատգամավոր է եւ շատ հայրենասեր մարդ, որը կարող էր ձախողել ոմանց պլանները, ապա պետք է քննություն իրականացվի, թե ինչպես է վիրավորվել Սասուն Միքայելյանը, որտեղ եւ ինչ գործողության շրջանակներում։
Ամբողջայնությունն հենց սա է դիտում։ Այսօր սենսացիոն բան է տեղի ունեցել։ Ալիևը, ինչպես տեղյակ ենք, այցելել է Շուշի եւ Շուշիում տեղի ունեցածը ցնցեց ամբողջ աշխարհին։ Շուշիում Ալիև իր ընտանիքի հետ միասին Զորքի արչեւ արել է հետեւյալ հայտարարությունը, որոնց տակ կա նաեւ տողատակեր։ Բայց մինչեւ հայտարարությանը անցնելը ուզում ենք մի քանի բան առանձնացնելու, ասել թե ինչ է ասել։ Շուշիում Ալիև ասել է հետեւյալը, որ հանկարծ Հայաստանը չփորձի նոր զորք հավաքել եւ գնալ ռևանշի, դա չի ստացվելու եւ Հայաստանը դրա դեպքում կորցնելու է ավելին։ Հետո Ալիևը ասել է, որ Հայաստանի բանակցողները խոսելու ունակությունը կորցրած առնետներ են։ Ըստ էության ուզում էր վիրավորանք հնչեցնել Հայաստանի կառավարության ու ղեկավարության հասցեին, սա էլ այն դեպքում, երբ 3 օր առաջ Մոսկվայում հանդիպում էր Պուտինի եւ Փաշինյանի հետ։ Հայաստանի ղեկավարությունը ինչ ուզում է ասի կամ ընդդիմություն կամ ընդհանրապես, բայց այն փաստը, որ հայկական բանակը ունակա ամեն վարկյան Ադրբեջանի վերջը տալ, դա հաստատ է։ Հայկական բանակին տվեք համապատասխան զենք զինամթեր, կայլ ոչ թե սրիկայի նման թալանեք եղածնել, ու հայկական բանակը Ադրբեջանի վերջը կտա։ Դրա համար էլ Ադրբեջանը այսօր վախենում է։ Ադրբեջանը, որ էս հաղթանակին չի հավատում, ուղղակի Ալիևը չի հավատում, որ իրենք հասել են էս հաղթանակին։ Դրա համար անում է այսպիսի հայտարարություններ, որ Հայաստանին վախեցնի, վիրավորում է տեղ-տեղ Հայաստանի իշխանություններին, բայց չի կարողանում վիրավորել կռվող տղաներին։ Չի կարողանա վիրավորի, օրինակ, Արցախի նախկին պաշտպանության նախարար Ջալալ Հարությունյանին։ Դրա համար էր ասում, որ Արցախում չփորձեք բանակ հավաքել։ Դե Շուշիից Ստեփանակերտ մի քանի կիլոմետրի ճանապարհ է։ Ասում է՝ մեր քթի տակ բանակ չհավաքեք մեր դեմ կռվելու համար։ Զգացելա, որ կան տղաներ, ովքեր չեն հանդուրժել այս պարտությունը եւ մի օր ռևարշ այո լինելու է։ Եթե Ալիևը շարունակի նման հայտարարություններ անել եւ շարունակեն Ստեփանակերտի նկատմամբ ունենալ դեռևս ռազմական ցանկություն եւ շարունակեն ջարդ ու փշուր անել Ղարաբաղում մնացած հայկական մշակութային կոթողներ, այդ թվում նաեւ եկեղեցիները սարքել մզկիթներ, Ադրբեջանը չի մարսելու։ Հայը կհամբերեր այն դեպքում, երբ Ադրբեջանը մեղմ վարվեր իշ պատմության հետ, բայց այն փաստը, որ Շուշի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցին ուզում են սարքել մզկիթ, սա արդեն շոկային էր։ Եվ այսպես, որտեղ էր թաքնված Ալիևի խոսքում տողատակերը եւ ինչ էին դրանք նշանակում։ Ալիևը Շուշիում իր բանակի արչեվ կանգնեց եւ հայտարարեց հետեւյալը, որ Ստեփանակերտում ուզում են ստեղծել բանակ իրենց քթի տակ եւ հանկարծ չփորձեք գնալ ռևարշի, թշնամին միշտ էլ ստանալու է իր պատասխանը եւ ստանալու է ավելի վատ ձևով եւ ոչ ոք այլևս չի կանգնելու նրա կողքին եւ փրկություն չի լինելու։ Այսպես էր ասում Ալիևը ըստ էության մեր մասին։ Ուրեմն Ալիևը ունի տեղեկություն այն մասին, որ իրենց վերջը գալու է։